τερματοφύλακα είχα μάχη recovery αυτά να κάτσουν οι όλοι και πάντα θα τελειώσουν με αυτά. Ինչ իրավական ունի ազնեաց, եթե կա իրավական, ինքս ենք ուզում իրավական, բայց չեմ ուզում հաստատեմ կամ քաջալեմ, երեմներս ֆիլմը ստայլացում է սա համայնքի բնակությունը ճանաչելով ես համայնքի բնակչին, վստահության քվեն Հայաստանի Հանրապետության ուրեստությունը չի նախատեսում մարդուն իր անցյալի, չգիտեմ ինչ անցյալ ասել է խոսքը ձեր ասացությունը, այո քրեական անցյալի համար չմասնակցել դրական ինքնակառավարման մարմնի ղեկավարի ընտրությունները։ Նորաշենում բողոքի արդյունքը պահանջում են մարզպետի հրաժարականը, նշում են, որ քաղաքական դրդապատճառներով համայնքի ղեկավարին աշխատանքից ազատել է, ինչ տեղեկություններ ունեն։ Գրամարկա համապատասխան իրավական ունենք։ Որն է։ Խոսքը վերաբերում է 6 ամիս շարունակ քաղաքանին իստեղ չկարել։ Քաղաքանին դեմել մարզպետին, մարզպետի հրաժարությունների շրջանակներում իրականացրել է իր արժեքներով։ Քանի որ ԿՊ-ի վարչության նախագահն է ասում Միքայելյանի գործածին ծառայությունների հարցի մասին, թե վերջին ժամանակահատվածում պարբերաբար մանուլային ծառայություն է։ Իսկ նրա ելույթին, այսինքն գրաբորների ծառայության ցանոթի քորտեղ նշել էր, որ բոլորը պետք է ստապվեն եւ ասել էր, որ ոչ ոք իրավունք չունի ասել Հրվանեցյանը ուսադիրները ապակ ունեն դել եւ այսպեսով նա ես ասում Միքայելյանին պատասխանի Սասուն Միքայելյանի հետ անձամբ ճարտարապետ չեմ շփվել, բայց քիթին երկուսակցականը, եթե այդպեսին կա, կարծում եմ դա հանրայնացնելու իմաստը սպայի չկա, քննարկելու, հանրայնորեն քննարկելու բան չկա։ Բայց ԿՊ-ում քննարկել են կարծեմ այդ հարցը։ Ովքեր են քննարկել։ Մամուլի տեղեկությունը դեռևս չդարձավ իրականություն։ Այս այդպիսի հարց որակարգում չկա, պարոն Պարոկյան։ Նման հարց քաղաքացիական պայմանագրության չի կարող։